Եսեմ բարձրությա, ես ուզում եմ ասեմ, դուք անշարժ եք շարժ։ Բարև ձեզ հարգելի հեռուստատողներ, ինչպես տեսնում եք, արի ամուսնանանք հաղորդաշարն է։ Կրկին փեսացու ունենք մեր ստուդիայում, սուպեր նախարար կարգավիճակում, այո, մեր հյուրը նույնպես ամուսնացած չէ։ Եվ այսօր մեր առաջին փեսացուն է Արայիկ Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Ներքիմային պայքարի ընթացքում քիչ էր մնացել թողնել նախարարի պաշտոնը։ Նշված բազմափորձ և գիտակադրերը աստիճանաբար լքում են կառույցան, ու մեր տեղեկություններով ցածր աշխատավարձի պատճառով։ Սակայն ֆորտունան լայն ժպիտով ժպտաց նրան, ավելին, ոչ թե ժպտաց, այլ ուղղակիորեն թփթփացրեց հաջողակուսին։ Դու երևի ուզում ես ասես, որ մեր ցուլը հիմա էլ Սպիտակովին զարմացրեց։ Խազի, էլ էլ ոչ զարմացրեց, ինքը նորից այսևին դոմպեց։ Որտեղ հիմա դուք ձեր քայլիսներին ավելի եք սիրում, քան մեր նման հագահեղափոխական դիշովկեքին։ Վել է սովա, վել է։ Վերակի։ Աստծո լույսի չեսնենք ես ամեն ինչի վրա, որտեղ բարձրությունը, ես ուզում եմ ասել, դուք անշարժ եք, շարժական գույք չունեք։ Այկնիկ ցանդար, լա ցանդար ես։ Դուք բավարարված եք այսօրվա իմ, ահա, ուրեմն հետ հանդիպմամբ, թե ոչ։ Դա համայի։ Սեքս եմ ուզում։ Շատ ավանեմ սեքս եմ ուզում։ Նյութերի։ Չի, ես գող եմ, որ մենք հանդիպել ենք, բայց ոչ բավարարված, իհարկե բավարարված չեմ, որտեղ ես չես չկարողացա։ Շատ պաչիկան եմ կյանքս։ Լավ ուզում ես մի հատ պաչի, հետ ամ դժվեմ էլի։ Բարարված չէ։ Դա եք ուզում ես։ Ես հիմա, ենպես որ, ենպես որ, մի, հասա, որ սեքս է ծանըմ, հետո լողնը մեզ։ Հավա ինչ եմ արեմ, ոզգո ճան, սեքսը լողնալ ասիրում։ Եվ իհարկե Սերսակցյանն է պատրաստում խոսել, պետք է լսեք նրան։ Ժողովեցի։ Ուզում ասի, սիրելի բարեկամներ, կարող եք շնորհավորել մեր նորապսակներին։ Ինչ է կատարվել, Ապոլշա, ինչ է կատարվել իրենց հետ ի վերջո։ Ой, тоже рускахус։ Մենք եթե հիմա դուք ասեք, վայ, ինքան ենք սիրում իր, առանց իրար չենք կարողանում ապրել մեր թիմում, համերաշխ ենք, ես մեկին, ձեր թիմը այսպես ասած սկսել է հկեիչա թևեր, ոտքեր, ապանջներ, դագաղներ, բանտաժներ, նրայնիքներ, վենտիլներ։ Այնպեսի տպավորություն է, թե դուք այսպես ժամանակ եք շահում, Օվերտոնի պատուհանը բաց եք պահում, որպեսի մեր գիտակցությունը հողանցեք այդ խնդրով և մեր գիտակցությունը հարմարվի դրան, և հետո երբ որ դուք անեք, մենք արդեն էլ զահլա չունենանք այդ ամեն ինչի դեմ պայքարելու։ Չեմ չոգում, ինչ ես ասեմ, բայց վստահ ես ասեմ, երևի։ Ես նման տպավորություն ունեմ։ Ես կարծում եմ, որ դուք միշտ զահլա ունեք նույն թեմանին անընդհատ անդրադառնալու։ 100% ապես։ Մենք ասում ենք մեր գլից։ Հիմա դուք բավարարված եք այս հանդիպումով, թե ոչ։ Ես գոհ եմ մեր Ախտ է սախտ է խոցյա ու հարամը, ամեն տաշտ մյուզիքիս քաղաքականը։